2017 թվականի սահմանադրությունը հնարավորություն է տալիս քաղաքացիներին ինչպես օրենսդրական նախաձեռնություններով հանդես գալ, այնպես էլ հանրակրկիտ հարց դնել։ Դրա համար պետք է նախաձեռնող խմբեր ձևավորվեն։ Համապատասխան ընթացակարգերը կենտրոնական ընտրական հանձնաժողովը ընդունել է այս տարվա փետրվարին։ Այսօր արդեն հանձնաժողովը առաջին նախաձեռնող խումբն է գրանցել։ Հանձնաժողովի նախագահին փոխարինող Եղիշե Արզումանյանը տեղեկացրեց, որ խումբը, ինչպես սահմանված է կարգով, կենտրոնական ընտրական հանձնաժողով է ներկայացրել բոլոր փաստաթղթերը։ 3 օրվա ընթացքում հանձնաժողովականները ուսումնասիրել են շուրջ 244 էջանոց թղթապանակը։ Բավականին մանրակրկիտ ուսումնասիրել են կենտրոնական ընտրական հանձնաժողովում ներկայացված փաստաթղթերը, որոնք համապատասխանում են մեր սահմանած կարգին։ Արցախի Հանրապետության Սահմանադրությունում փոփոխությունների նախագիծ ներկայացրած նախաձեռնող խմբի լիազոր ներկայացուցիչ Վլադիմիր Պողոսյանն ասում է, որ իրենք պատրաստվում են ստորագրահավաք սկսել Սահմանադրության 48-րդ հոդվածը փոխելու նպատակով։ Ցանկանում ենք կատարել հետևյալ փոփոխությունը։ Վերջին 10 տարումյան Արցախի Հանրապետության քաղաքացի հանդիսացող բարերը փոխարինել վերջին 10 տարում Արցախի Հանրապետության և կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող վերջին 3 տարում Արցախի Հանրապետությունում և կամ Հայաստանի Հանրապետությունում բնակվող քաղաքացի հանդիսացող յուրաքանչյուր ոք։ Եվ երկրորդ 48-րդ հոդվածի 3-րդ մասում, դա ազգային ժողովի պատգամավորի ընտրության խնդիրն է, մենք ցանկանում ենք կատարել հետևյալ փոփոխությունը։ Երրորդ մասը շարադրել հետևյալ խմբագրությամբ. ազգային ժողովի պատգամավոր կարող է ընտրվել 25 տարին լրացած, վերջին 5 տարում Արցախի Հանրապետության և կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող, վերջին 3 տարում Արցախի Հանրապետությունում և կամ Հայաստանի Հանրապետությունում մշտապես բնակվող ընտրական իրավունք ունեցող յուրաքանչյուր ոք։ Նախաձեռնող խմբի լիազոր ներկայացուցիչը ճշտում է, պաշտպանության նախկին նախարար Սամվել Բաբայանը իրենց 218 անդամներից մեկն է։ Ինքը միանում է այդ նախաձեռնությանը, ոչ թե ինքն է կազմակերպում։ Սահմանադրությունը փոխելու նախաձեռնությունը ուղված է նրան, որ Հայաստանի և Արցախի հանրապետությունների միջև ինտեգրումը քաղաքական ու հանրային կյանքի բոլոր ասպարեզներում լինի, ասում են նախաձեռնող խմբի լիազոր ներկայացուցիչը։ Երբ որ անհրաժեշտ է մարդը կարող է գալ և իր կյանքը հանուն հայրենիքի նվիրել, բայց երբ որ անհրաժեշտ է մասնակցել քաղաքական կյանքին, տնտեսական զարգացման և այլն խնդիրները առաջանում։ Քաղաքացիական նախաձեռնության խմբի գրանցմանը հաջորդող գործընթացը սահմանադրական հանրակրկիտ անցկացման համար ստորագրահավաքի կազմակերպումն է։ Ստորագրությունների կողմնորոշիչ թիվը ընտրողների թվի 10%-ն է։ 30/05/19 թվականի դրությամբ հանրակրկիտ մասնակցելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվը կազմում է 102,277, և առնվազն 10%-ը, որի կազմում է 10,270, կլորացրած 8։ Ստորագրահավաքի համար Արցախի Հանրապետության Սահմանադրությունում փոփոխությունների նախագիծ ներկայացրած նախաձեռնող խմբին 45-օրյա ժամկետ տրվեց 2019 թվականի հունիսի 4-ից մինչև 2019 թվականի հուլիսի 18-ը ներառյալ։ Լուսինե Ավանեսյան, Հովիկ Առաքելյան, օր։